Բարև ձեզ, կամ ողջույն, կամ բարև։ Շարունակում ենք հաճախորդների լավ որակյալ սպասարկում թեման, եւ այսօր առանձնացնել եմ մի քանի կարևոր կետեր, որոնք ըստ իս պարտադիր են, որպեսզի որակյալ սպասարկումը ապահովի։ Մինչ դուք մտածեք, ես առաջարկում անպայման comment հատվածում նաև գրել ձեր կարծիքը, ես կիսվեմ իմ կարծիքով։ Որոնք են այն երեք հիմնական կետերը, որը ես կարևորում եմ սպասարկման մեջ։ Առաջինը՝ ակտիվ ունկնդրում, երկրորդը՝ աչքերի կոնտակտ և երրորդը՝ բաց, փակ, այլընտրանքային հարցեր։ Հիմա այս երեքը միասին և առանձին-առանձին մենք կանդրադառնանք։ Երեքը միասին կարևոր են, բայց մենք կխոսենք հերթով առանձին վիդեոների շրջանակում ամեն մեկի մասին։ Դուք մինչև այդ պատասխանեք, որն է ձեր համար որակյալ սպասարկումը, ես կպատրաստեմ իմ հաջորդ վիդեոն։ Դե ինչ, կհանդիպենք քիչ անց մեկ այլ վիդեո հաղորդագրության մեջ։ Լավ, առայժմ կապի մեջ։